աչքեն բացել լեռների տիտանական պարի գրկում, սյունած աշխարի վեհապան զգագաթի, խստուփից տորոտում ծավալած վաճական գյուղում։ Զոնիկ Օրբելյանը անթաքյուց հիացմունքով է խոսում հայրենի վաճական գյուղի գեղեցկության մասին, որ հասակ առավ ինքը հայրենական պատերազմի հերոսի ընտանիքում։ Հայրենասիրության, հայրենիքին ծառայելու սրբազան ոգին մեր հերոսի դասիրակության կարևոր մասնիկն էր։ Յուրաքանչյուր ոգ իր ձևով է ընտրում հայրենիքին ծառայելու առաքելությունը։ Զոնիկ Օրբելյանը ընտրեց մանկավարժի երախտավոր աշխատանքը, տարիներ ի վեր կրթելով ու դասիրակելով հայրենիքի պահպանման ու շնացման հիմնադրությունը հանդիսացող սերունդին։ Ճակատագրի բարեհաճությամբ ընտրեց այս ուղին, շնորհիվ լուսուս չի, ով ասես եղավ մեր հերոսի ընթացող ճանապարհի լույսը։ Ես չէի մտածում, թե մանկավարժ կդառնամ։ Ես ինձ արժանի չէի համարում մանկավարժ լինելու համար, որովհետև դպրոցում ինքան էլ լավ չեմ սովորել, ֆիզմատառական ես դժվարանում էի, բայց հետո պարզվեց, որ ես ծնվել էի մանկավարժ լինելու համար, ուրիշ աշխատանք չէի կարող, մանկավարժությունը ինձ համար շատ սիրելի բան էր։ Հետո երբ արդեն ինձ դասավանդեց Ղոնյան Արշակը, մի հատ ուսուցիչ, մի դասանի դասակն եղել, հետո դարա դիրեկտորը, նա ինձ մեջ արդեն սեր առաջացրեց դեպի գիրքը, գրականությունը, դեպի մանկավարժությունը, և ինքն էլ ինձ տարավ համասան, իմ դիմումս գրեց, ինձ ցույց տվեց տարավ ընդեղ և ինձ դարձեց մանկավարժ։ Երիտասարդ բանասերի աշխատանքի մկրտությունը սկսվեց Տանձավեր գյուղի դպրոցից։ Այստեղ նա առաջին անգամ իր շտեմարանը բացեց, անբարած գիտելիքները շռայլելով երեխաներին, սրմանելով նրանց մեջ հայ լեզուն ու գրականությունը, ու այսպես մանկավարժի գնացքը շարունակվեց, իր լույսը տարածելով Հանքավանի, Լեռնաձորի, Ողջի, Վաճագանի, Լենհանքերի, Կապանի մի շարք դպրոցներում։ Հազարավոր ճակատագրեր խաչվեցին նրա ճանապարհին, ու ամենքին էլ տվեց գիտելիքների անսպառ պաշար, ամենքին էլ նվիրվեց։ Ինստիտուտն ավարտեց, կարծում եմ, թե շատ բան եմ իմանում, բայց պարզվեց, որ չեմ իմանում, ինձ միայն պետությունը դիպլոմ տվել, որ ես իրավունք ունենամ մտնեմ դասարան, դրանից հետո ինձ էր կախված, ես մանկավարժ կդառնամ, թե չեմ դառնամ, ու աշխատեցի ստեղագործ աշխատանքով, ես դառնամ մանկավարժ, իմացա ինչա մանկավարժություն։ Մարդ երջանկանում է այն ժամանակը, երբ քրտնաջան ու ծանր աշխատանքից հետո տեսնում է ցանած պտուղների առատ բերքը։ Կրթության սերմացաների, անխուժ մշակների համար ևս ամենամեծ ձեռքբերումն ու հպարտությունը աշակերտի մեջ է։ Բազմավաստակ մանկավարժ Զոնիկ Օրբելյան իր աշխատանքի արդյունքը ստացավ շնորհիվ այն մեծ աշխատասիրության, որը ուներ ինքը, ինչն էլ պահանջում էր աշակերտներից։ Ուսուցչի մասնագիտությունը պարտավորեցնող է, պարտադրելով ամենօրյա քրտնաջան աշխատանք, անմնացորդ նմիրում, սեր ու համբերատարություն։ Այդքանով հանդերձ ուսուցիչը պետք է լինի նաև պահանջկոտ, քանզի նա, ով չի պահանջում, ինքը ևս չի տալիս։ Ուսուցիչը դասարան պիտի մտնի զվարթ դեմքով։ Ունեն աշակ, որ մտնում էր, որ նա իմ էր հենց ուրախանում էր իրեն դեմքին։ Թված ուսուցիչը ընդեց խիստ, ես կնջրոտված դեմքով, աշակերտին վախ առաջացում, վանում անարանց, առաջին, որ մտնում էի դասարան, ինչ էի ասում երեխաներին, բարև չէի ասում, ով ենք մենք, երեխաներին էի հարցում, հայ ենք մենք, ինչով ենք հայ, գիտենք, որ թուրք կա, հայ ենք մենք, ընկերներ, հայ ենք մենք, հայ ենք մենք, ուրելը որ մենք լինենք, գաղտական, թափառական հայ ենք մենք, ազգը սիրող, ազգը պաշտող հայ ենք մենք, այդպես սկսում էի, այդ երկով սկսում էի դասն ավարտում էի, ես ջուրեմ խմել ամենախ վյուրից, ծուրալ աղվյուրից, ինձ օրորել է ամեն մի ուրից, հարար աշխարհքից, անուշ Հայաստան, այդ երգով էլ ավարտում էի, որ երեխաները երգով սկսեն, երգով ավարտեն, իհարկե, լինում է նաև խստապահանջություն, մենակ երգ չի դասը, դասը նաև աշխատանքա, որ տված է, եկածա բերք հավաքի, բերք պետք է լինի, որ նորից սելն ցանի, եթե բերք ստացվեց, սելն չի ցանի, այդ բերք սել առատ էր լինում, լավ էին սողում երեխաները, սիրում էին իմ առական։
Սենց մենք ամեն օր առավոտները հետաքրքիր մի հատ սենց արարողակարգ էր, երբ որ մտնում էինք դասարան, ու հիմնականում առաջին ժամն էինք իրա մոտ, բոլոր որ ոտք էին կանգնում, առաջի մի երկու րոպեն դա նվիրված էր միանշանակ հայրենիքին։ Այսինքն մենք պետք է ասեինք մենք ով ենք, հայ ենք, ինչու ենք հայ, որովհետև թուրք կա, ու հետո երգում էինք, այդ հայրենասիրական երգեր կար, որ ինքն էր սորացրել, ու չգիտեմ, ինչ-որ արդեն այդ մեր մոտ նորմալ վիճակ էր։ Աշակերտներից այդ յուրաքանչյուրը մի անհատականություն էր, առանձին աշխարհ, անկախ ամեն ինչից սիրում էր ամենքին։ Զոնի Կորբելյանը թերթելով Ուշերի Մացյանը պատմում ու վերհիշում է աշակերտների հետ անցկացրած յուրաքանչյուր րոպեն։ Նա ամեն դաս թեմայի կոլորիտով էր համեմում, եթե տերյան պետք է ուսումնասիրեին, աշնան գրկում էին։ Յուրաքանչյուր դաս վերածում էր հետաքրքիր ներկայացման, այդ ձևով աշակերտին կլանելով գիր ու գրականության մեջ։ Իսկական մանկավարժ աշակերտին առաջինը նվիրում է իր սերն ու բարեկամությունը, և անշուշտ ուսուցչի աշխատանքի գնահատական է նաև այն, երբ աշակերտը այդպես էլ չի զգում, ինչպես անցավ դասը։ Եթե աշխատանքը չսիրեցիր, աշխատել չես կարող։ Նախ և առաջ քո մասնագիտությունը պիտի սիրես։ Ինչ էլ ուզում ես անես աշխարհում, թե հորատող լինես, թե պատշար լինես, թե մանկավարժ լինես, նախ և առաջ պիտի սիրես այդ աշխատանքը, որ դու կատարում ես։ Իհարկե, ես կուզենայի, որ աշխատեի այնպիսի միտը, կուզենայի, որ դառնա այնպիսի մի աշխատող, որ ես արտադրեի նյութական բարիք, որ իմ արտադրած նյութական բարիք սերևար ու ինձ կարողային գնահատել։ Բայց քանի որ մանկավարժությունը երբեմն սել է քշում տանում, երբեմն դա չի երևում, և ու չգիտեն է, թե ով այդ փակ դռան հետևին ինչ է անում, դա մի քիչ ինձ ազդում էր ինձ վրա, որ ես չեմ կարող իմ աշխատանքը ցույց դնել։ Այո, սիրում եմ իմ աշխատանքը, սիրում եմ։ Ուսուցիչն այն կորիզը, ումով սկսվում ու վերջանում է սերնդի դաստիարակությունը։ Ուսուցիչային վարպետն է, ով տաշելով, հաղկելով ձևավորում է աշակերտին։ Նա է միայն կարողանում տեսնել աշակերտի թաքնված ձիրքերը, կարողությունն ու տաղանդը, այն բացահայտում իր միջնորդությամբ դառնալով յուրաքանչյուրի լուսավոր ապագայի խաթարը։ Ուսուցիչն է, ով մոռանալով իրեն ուրախություն ու երջանկությունը, գտնում է իր իսկ ստեղծած հարուստ ու պարարտ հոսքի մեջ։ Ու տարիներ հետո աշակերտների անկեղծ խոստովանություն ու գնահատականը խոսում են այն մասին, ինչպիսին եղել է իր կոչմանը հավատարիմ Զոնի Կորբելյանը, ում շնորհիվ մայրենին ու գրականությունը ամուր հիմքեր ունեցան աշակերտների մեջ։ Ինքը բարի մարդ է իրայությամբ, ու երևի թե այդ բարությունը փոխանցվում էր, ասենք մենք զգում էինք, հա, ինքը ամեն ինչ, ինչ որ գրականություն լիներ, լեզու լիներ, ինքը այդ ամեն ինչը բացատրելուց ինքը շատ տպավորիչ էր ասում, շատ մեծ սեր կար այդ ամեն ինչի մեջ, ու անկախ քեզանից դու չէիր կարա դա ոչ մի անգամ մոռանաս։ Ինքը շատ հումորով մարդ է, ու ամեն օր մեր օրը իր հետ յուրահատուկ էր սկսվում։ Այդ լիներ ինչ որ մի հումորային պատմություն կամ անեկդոտ, չգիտեմ, բայց միևնույն ժամանակ ինքը շատ շատ խիստ էր, բոլորը զգաստանում էին իրանից, ոչ մեկ չէր կարա այն դրված սահմանը անցներ։ Զոնի Կորբելյանը ոչ միայն դասավանդեց, այն նաև երկար տարիներ եղավ լուսավորության օրան համարվող դպրոցի տնօրեն։ Իր ղեկավարը դպրոցը օրինակելի էր, կարգապահ, ինչին էր ձգտել է։ Աշխատանքի մեջ առաջինը հարգել է մարդկային անհատականությունը, փորձել լինել նրողամիտ, հարգող քաղաքավարի ուղիճող։ Այսպես նա ղեկավարեց, հավատարի մնալով իր սկզբունքներին, աշխատանքում ներդնում էր իր ամբողջ հոգին, և հաջողությունը ինքնին գալիս էր, ամեն տարի տալով արժանավոր սերունդ։ Քանի որ շատ եմ աշխատել որպես կոլեկտիվ ղեկավար, չզարմանաք, բայց իրականությունը պիտի ասեմ։ Ես հարգում, սիրում եմ, պաշտում եմ այն ղեկավարին, որը կարծես կոլեկտիվ ստեղծի և կոլեկտիվը ենթարկվի իրեն։ Չեքի ջանը ձեկը բարձրացնում է, 80 հոգուց, 100 հոգուց բաղկացած երկու չախումբը, ամեն մեկ իրեն ձայնի համապատասխան պատրաստում ու պիտի երգի և երգում է։ Չեքի ջան այդ ամեն մի երգիչի վրա առանձին աշխատել է, հետո կոլեկտիվը միա բերել է, միա սինացրել է, հետո միա սինացրել է, և այդպես էլ կարացել է փայտիկի մի շարժումով բոլորին ենթարկել։ Իհարկե, չես կարող դու դպրոցում այդպես անես, բայց ձգտում էի դրան։ Օրինակ ինձ համար կարևոր հանգամանք էր, որ կոլեկտիվը մի նպատակի պետք է գնա։ Ինչ համար է կոլեկտիվ։ Կոլեկտիվ նա չի,
այն մարդիկ չեն, որ ավտոբուս նստած գնում են, կոլեկտիվ չէ, միաս, ինքնաթիռ նստած գնում են, գնաս, կոլեկտիվ չէ, դա պատահական մարդիկ էին նստել, երեխաներն էլ պատահական ամեն մեկը մի թաղած մի ընտանիք ցիկլ նիա կողքի նստել, դու դրանից պիտի կոլեկտիվ ստեղծես, ստեղծես այսպիսի կուր համակարգ, որոնք իրար հարգեն, իրար սիրեն, իրար հետ կապվեն, իրար լավն ու վատը ջոկեն ու իմանան, թե ինչով կարող են օգտակարներ, ես ես կարծիքին եմ եղել։ Սոնիկ Օրբելյանի մասին խոսելը պատասխանատու է պարտավորեցնող, վստահեցնում են երկար տարիներ միասին աշխատած ուսուցիչները, ընկերներն ու բարեկամները։ Նա այն վարկերպան է, ում ի զբաղություն ու լույս է ճառագում, մեղ ու խելացի անձնավորություն, ում հետ զրուցելը հաճույք է։ Տարիներ են անցել, երբ նա ավարտեց իր մանկավարժի առաքելությունը, բայց այսօր էլ առաջին դպրոցում զգում է Սոնիկ Օրբելյանի շունչը։ Նա իրենից հետո թողեց այն ազդեցությունը, որի մասին ամենքն են սիրով հիշում, նրա օրինակով լուսավոր ճանապարհ կերտով գալիքի համար։ Ինկեր Օրբելյանը, երկարամյա իմ տնօրենը, միասին շատ տարիներ ենք աշխատել իրար հետ, ինքը այնպես է վերլուծում լսած դասը, որ ոչ ասենք ուզում էր նկատողություն անի, այնպես էր անում այդ նկատողություն, անգամ բարձր կուլտուրայում, որ դու ոչ թե նեղանում էր ուսուցիչ, այլ ձգտում էր հաջորդ անգամ ավելի բարձր մակարդակով դասվարել։ Հետաքրքիր մոտեցում ուներ յուրաքանչյուր աշխատողի նկատմամբ, միշտ պատվախնդիր, պարտաճանաչ, պատասխանատվության բարձր մակարդակով, բայց երբեք չէր նեղացնում աշխատողին, այնպես էր անում նկատողություն, որ դու չէր նեղանում, իսկապես չէր նեղանում։ Շատ գեղեցիկ է իր խոսքը, նույնիսկ որ նստում էինք սուրճի սեղանի շուրջը, շատ հետաքրքիր էր, հումորով, գեղեցիկ, այնքան հետաքրքիր է զրույց վարում, որ անկախ քեզանից ուզում էր անդադ լսես իրեն։ Խոսքաշեն մարդ էր շատ, ամեն մի փոքրիկ խոսքից կարող մի մեծ հետաքրքիր պատմություն ստեղծել, և դա շատ դուր էր գալիս բոլորիս։ Բոլոր երեխաներին նախապատրաստել է կյանքին և բոլոր այդ երեխաներին դաստիարակել է հայրենասիրության ոգով։ Սա ամենակարևորն է, որ այսօր, երբ ես մտածում էի նրա մասին, ընդհանրական մի այսպես միտք է դառնում։ Ասեմ, որ ինկեր Օրբելյանը աշխատել է և սովետական տարիներին, և հետ սովետական տարիներին Հայաստանի Հանրապետության օրոք, և հեշտ չի եղել մանկավարժ աշխատելու ոչ մի ժամանակահատվածում, եղել է գաղափարական դաստիարակություն, եղել է ուղղվածություն, բայց նորից եմ ուզում շեշտել, որ ուրույն է եղել նրա ձեռագիրը, և ստահաբար կարելի է ասել, որ նա շատ ավելի մտածել է, թե ինչպիսինը պետք է լինեն երեխաները կյանքում, ինչ է սպասում նրանց կյանքում, և ամենակարևոր գիծը ինքը այնպես էր անում, որ երեխաները սիրեն Հայաստան աշխարը, իրենց հայրենիքը, հայոց լեզուն, հայ գիրն ու գրականությունը։ Մարդիկ կան, ովքեր ընդրած ուղուն ինչ է լինի, այդպես էլ չեն դավաճանում։ Մանկավարժի երախտավոր գործի էջերը լցնելով Սոնիկ Օրբելյանը չհագեցավ դրանով, անդադար կարդացել է ու մինչ օրս էլ կարդում է։ Գիրքը իմ կյանքի անբաժան ուղեկիցն է եղել, իմ ուսուցիչը, իմ դաստիարակը։ Բարեկամությունը գիր ու գրականության հետ այնքան խորն է, որ նա ամեն օրն է լրացնում իր այդքան հարուստ տեմարանը։ Վաստակած հանգստի անցնելուց հետո մնալով իր հուշերի հետ սկսեց վերարտադրել հայրենի գյուղի վարքն ու բարքը, անմահացնելով ուսերներին պահտալով գյուղացու կենսագին ու ապրելակերպը։ Ընթերցողի սեղանին դրվեց մերոնք գիրքը, ուր ամեն վաճառականցի թերթելով այդ էջերում կգտնի անցյալի քաղցր հուշերը։ Ամեն մարդ, երբ տարիքն առնում է, անկախ իրենց հետ է նայում, ազգն է, ժողովրդն էլ այդպես, մենք էլ ենք միշտ հետ նայում, նա որ անցյալ չունի, ապագա ունենալ չի կարող, իսկ անցյալն էլ պիտի գնահատես, որ ապագան կարա ստեղծես։ Ես էլ այդպես, որ տարիքս առա, սկսեցի մտածել էլի, ինչ եմ արել, ինչ եմ թողել, ինչն է լավ, ինչն է վատ և այլը, ու անկախ ես գրիչ վերցի ձեքս, ու գրեցի, ես գրող չեմ, բայց կյանքը ինձ ստիպեց, որ գրիչ վերցնեմ ձեքս։ Այդ գրված ստեղծագործությունները բոլոր կյանքում պատահած դեպք են, ոչ մեկը հորինված չի, հորս նամակը, ջորին, իմ կյանքի, իմ ընթերցանության կենսագրությունը, խեղաթրված պատանեկություն և մանկություն, այդ բոլորը
իմ կյանքի բան է։ Իսկ գիքի վերնագիրը Միրոնք է։ Միրոնք խորագիր ունի Հովհաննես Թումանյանը։ Նեսով է Կարաբանիս է, իմինք է Նեսոնք և այլ և այլ։ Միրոնք ուտեղ լորո ժողով Թինանը կարագիր։ Չեմ անում ոնց ու ես էլ մտահղացում եղա, որ ես էլ անմահացնեմ սովետական կարգերի ժամանակ մեր գյուղի մարդկանց առած թողած, մեր խորթային կարգերի հումորը, անեկդոտներ բանը, և այդպես մեր գյուղի մարդկանց մասին գրեց։ Ժոպիտը մարդու բնավորության հայելին է, այն հզոր ուժը, որ մարդու ստիպում է ապրել։ Նա ով կարողանում է ծիծաղ պարգևել դիմացինին, ապա ամենաբարի մարդն է։ Այդպիսին է Ձոնիկ Օրբելյանը։ Ուրախությունը, աշխորժությունը, ժպիտը նրա մշտական ուղեկիցներն են։ Առանց ծիծաղի, առանց հումորի մեկ օր ապրել անգամ չեմ կարող։ Հումորով է շաղախված իմ ամբողջ կյանքը, ասում է նա։ Հազարավոր մանրապատումների հեղինակ է, որոնք տպագրվեցին Ոզնի ամսագրում, բազմիցս հնչեցվեց նաև հայկական եթերում։ Հումորը մի զգացում է, որը մարդը միշտ երիտասարդ է պահում։ Եվ ես Ոզնու հետ կապ ունեմ և Ոզնու համաները հավաքած պահում եմ, որտեվ դա հումորա, սատիրայա, դա ծիծաղա, իսկ ամեն ծիծաղի մեջ կիսոչապ իրականություն է։ Չկա ծիծաղ, որ իրականություն չունենա։ Մարդիկ շատ դեպքում իրենց ասելու խոսքը հումորով են ասում, որ դիմացին չի նղանա, բայց հումոր մեջ ճշմարտություն միշտ կա։ Ես հումոր շատ եմ սիրում և ես գիրքն էլ հենց մեծ մասով հումոր է։ Օրինակ եւ խորհուրդ, ում մոտ որ դարդդ պատմես, նրան պետք է միշտ ենթարկվես։ Ում մոտ որ սիրտդ բացես, նա խոսքը միշտ պիտի ասես։ Ուրեմն ամեն մի մարդ մի փակ ղազան է, չպետք է տեսնեն դա։ Յուրաքանչյուր մարդ հաջողության հասնում է առաջին հերթին իր ընտանիքի շնորհիվ։ Մակավարժը կարողացավ ստեղծել նաև օրինակելի ընտանիք, կնոջ հետ մեծացնելով 3 զավակ։ Օրբելյանների ընտանիքում դաստիարակուսից տասած տղաները կյանքում կարողացան ճիշտ քննություն բռնել, չնայած որ ուղին շարունակողներ չեղան, բայց կարևորը այն է, որ ամենքն էլ կարողացան իրենց արժանի տեղը գտնել կյանքում, ինչն էլ ուզի չի ամենամեծ հպարտ։ Չեն շարունակել, տղաս մեկը բժիշկա դարձել, մեկը տնտեսագետ, մեկն էլ էլեկտրիկ, էլեկտրական կանգծով էլ ավարտել, էլի տեխնիկական գիտելիքներ, չեն բանալ։ Ուղղակի տղաները տեսնելով, թե ինչքան մեծ տանջանքը մանկավարժությունը, տեսնելով իմ տանջանքը, իմ այս չարչարանքը, իրենք այդ բանը չեն ընտել։ Իր տիկնոջ հետ նա 3 զավակ է մեծացրել, և այդ 3 զավակներից յուրաքանչյուրը մեծ ճանաչում ունեն և Կապանում, և Հայաստանում, և նույնիսկ Հայաստանից դուրս։ Եվ եթե մտածենք, որն էր ընտանիքի կարևորը, ապա այդ ընտանիքի ստեղծածի շարունակականությունը, այդ Օրբելյանների ընտանիքի, ուրեմն, արդյունքը երևա հաջորդ սերնդի մեջ։ Պետք է ասեմ, որ այսօր ընկեր Օրբելյանի թորները արդեն բավականաչափ առաջընթաց ունեն, և ընկեր Օրբելյանը ավելի շատ նրանց մասին է արդեն սկսել խոսել։ Ուրախ եմ, որ մանկավարժ եմ դարել, բայց պատահականությունները ինձ համար միշտ դրական են եղել։ Բազմաթիվ անգամ ճակատագիր կաստե վերնագիր մարդկությունը շատ գիրա կարդացել, սեպագիր արձանագրությունը դարեի արձանագրությունը Բիսյութինի լեռնաշղթայի վրա կարդացել է, բայց մարդկությունը երկու տող միջև մալ չի կաղացել կարդա, և չեմ կարծում, թե մարդկությունը ապագայում կարող է կարդացել, դա ճակատագիրն է, ոչ մեկը չի կաղացել ճակատագիրի կարդա։ Եվ այդ ճակատագիրը իմ ճակատ է սելագրված եղել, իմ ճակատագիրը լավ ագրված եղել, ինձ լավ դեպք է, լավ իրադարձներ, լավ մարդիկ, լավ շրջապատը հանդիպել, թե ես իմ լավ եղել չգիտեմ, ես չեմ կարծում, թե ես եմ լավ, այլ կյանքը բարենպաստ է եղել իմ նկատմամբ, բարյացկամ է եղել իմ նկատմամբ, լավ բարեկամներ ունեմ, լավ ընկերներ ունեմ, լավ շրջապատ ունեմ։
43 տարվա դժվար, համբերատար, պատասխանատու հայրենանվեր աշխատանքի փորձ ունի Ձոնի Կորբելյանը։ Ու թերևս ծերություն այն միջոցն է, որ վաստակած հանգիստը վայելի, բայց հանգստանալը նրա համար չէ։ Սովոր է աշխատանքին, անդադար մի բան ավելացնելու, անընդհատ փնտրում է, գտնում ու աշխատում։ Այսօր էլ կյանքի բովանդակության մեր զավակներն են թոռները, ովքեր չեն դադարում իրենց ձեռքբերումներով հպարտություն պարգևել վաստակավորման գավառժին։ Եղեցիկ կյանք ու կենսագիր է ստեղծել Ձոնի Կորբելյանը, պատվավոր ու արժանի զավակը մեր քաղաքի, ու իր ստեղծածով էլ այսօր ապրում է հպարտանում ու Գերմանիում։